3 դասավորությունը վերականգնվում է սառույցին։ Պաշտպանները թիկունքում են եւ Ֆակագրոյի տարբերակ չի լինի։ Չհասցրեց այստեղ պարզել Խուդյակովը, մականը վտանգավոր է եւ գուանթայմերից հետո հանդիպման հաշիվը հավասարվում է։ Մեկ սխալ չեզոք գոտում ու Ֆակագրոյի այսպիսի տարբերակ, որից կարողացան օգտվել Ուզբեկստանի հավաքականի հոկեյիստները։ Դարձյալ արդյունավետ գործողությամբ աչքի ընկավ Կրավչենկոն, իսկ թափողակը նետեց Պավել Սինյավսկին, ով այսօր բազում փորձեր կատարեց, բայց շատ դեպքերում ուղղակի թափողակը մտցել է թիկունքում Նազարևիչը, Մաքսիմ Կուզնեցով։ Եվս մեկ հեռվից նետում եւ հիմա էլ անդրադարձից հետո է թափողակը հայտնվում դարպասում։ Այսպես ամեն ինչ կարող է գոտի վայր շրջվել։ Անհաջող անդրադարձ, որից հետո այս վերջին երկու րոպեների ընթացքում արդեն երկրորդ անգամ է թափողակը հայտնվում Փութուլյանի պաշտպանած դարպասում։ Ջավոխիր Ռասուլովի մականին։